Crystal Line, համովջուր պատմական աղբյուրից։ Ինչ դիտարկումներ ունեք, միջազգային մի շարք կառույցներ դատապարտել են արդեն։ Դատապարտան, դասեք։ Բայց օրինակ մի շարք դեսպանատներ, որ նախկինում մեծ ենտուզիազմով անդրադառնում են Հայաստան ժողովրդավարության իրավիճակին, այսօր լռում են կամ հակառակը նույնիսկ գովեստով են խոսում Հայաստանի ժողովրդավարության մասին։ Երեկ տիկին դեսպան Ամերիկայի Միացյալ Նահանգների նշել է, որ Հայաստանը տարածաշրջանում ժողովրդավարության փարոս է։ Թե Հայաստանը ժողովրդավարության փարոս է, նշանակում է Նիկոլ Փաշինյանն էլ բանն է, Պերիկլեսնա կամ Ջեֆերսոնը։ Լավ, չի կարելի այդքան ցինիկ լինել։ Ես Միացյալ Նահանգների տիկին դեսպանի հետ հայտարարությունը առանց վիրավորանքի, բայց քաղաքագիտության մեջ կա շատ լավ բացատրություն, ցինիզմ, ուղղակի ցինիզմ է։ Ոնց կա 15-ից ավել քաղբանտակյալ կա, դատարաններ շրջափակած, պարլամենտում ընդդիմադիրներին ծեծող, խոսքի ազատությունը ճնշող, նման խաղաղ ցուցարարներին բռնի անհամաճապուշ գործադրող, շինց ու քրեական գործեր իրականացնող իշխանությունը ոնց կարող ժողովրդավար լինի։ Սա ևս մեկ անգամ խոսում է այդ դեսպանատան երկակի ստանդարտների մասին։ Հիշում եք, մեր այս իշխանությունը քաղաքացի վրա թքող իշխանությունն է, քաղաքացի վրա թքող իշխանությունը, ընդդիմադիրներին ծեծող իշխանությունը բռուցներով, լրեցնող, այստեն շինց ու դատական գործեր սակող իշխանությունը դարձավ, դատարանների շրջափակող իշխանությունը դարձավ դրուդ բան, հա, ժողովրդավար։ Պարոն Շարմազան, ինչպես է ստացվում։ Եթե Նիկոլը ժողովրդավար է, վաղնեղ նույն է դեսպանատունը կարողա բան անի, Իլհամ Ալիևին է ժողովրդավարության հայր կոչումը տա։ Հենց այս համատեքստում Ամերիկայի Միացյալ Նահանգները ռազմական օգնություն է ցուցաբերում Ադրբեջանին, բայց մեր հասցեին բավարարվում է միայն շնորհավորանքներ հնչեցնելով, ողջունելով եւ աջակցելով ժողովրդավարությունը։ Զարա ջան, շատ պարզ բան է, 18 թվականին Միացյալ, ինչքան էլ սրանք ասեն, այդպես չի, այդպես չի, փաստը հետեւյալն է։ 18 թվականին 2000 Հայաստանում տեղի ունեցած գույնս գույն, բազմագույն, չգիտեմ թե գունավոր հեղաշրջումը, իշխանազավթումը ուներ աշխարհաքաղաքական հովանավորներ, դրանք հիմնականում եղել են Արևմուտքում եւ Թուրքիայում, եւ դրանց շահառուն պարոն Բոլտոնը, Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության գծով խորհրդականը, եկել է եւ Երևանում հայտարել է, որ Հայաստանը պետք է հրաժարվի պատմական կաղապարներից։ Այսօր Արևմուտքի, հավաքական Արևմուտքի եւ Թուրքիայի խնդիրն է Հայաստանը կտել Ռուսաստանից, ռուսներին հերացնել հարավային Կովկասի տարածաշրջանից, Նիկոլ Փաշինյանն էլ լծվել է այդ գործիքը դառնալու գործին, հոժարական կամավոր դարձել է այդ բութ գործիքը Արևմուտքի եւ Թուրքիայի համար, քաղաքական առումով գործիքը, եւ դրա համար Արևմուտքն այդպես կոչված միջազգային հանրությունը աչք է փակում։ Իսկ Արևմուտքը ժողովրդավարության հետ եթե կապ ունենար, տեսնում ենք այդ երկակի ստանդարտները իսրայելական, իսրայելա-պաղեստինյան հակամարտության ժամանակ եւ տեսնում ենք Ղարաբաղյան հակամարտության ժամանակ։ Այստեղ որևէ ժողովրդավարություն, մորթավարություն չկա, ժողովրդավարություն 44 վրա պատրիարքի ընթացքում ժողովրդավարություն տեսել եք, այդ 120,000 հայ մարդ հայրենա զրկվեց, բացի գեղեցիկ խոսքի ցրանկով ի՞նչ են արել։ Հիմա էլ դրած հակառուսականությունը սարքել են հանրային տիրույթում խոսք, Նիկոլ Փաշինյանը հայտարարում ասում է, ես Wall Street Journal-ին ասում, ես առավելություն չեմ տեսել ռուսական ռազմաբազային, իրոք։ Լավ, չի կարելի մարդկանց այդքան հիմարի տեղ դնել։ Նիկոլ Փաշինյան, դու ես 20 թվականի հոկտեմբերի 10-ին իմ հետ հանդիպմանը, միայն ես չեմ եղել, որ չասեք Թաքուն Շարմազանովը գնաց դրա։ 10-15 հոգի ընդդիմադիր գործի չա եղել։ Ասել, որ Սյունիքը պահել ենք բացառապես Պուտինի աջակցության արդյունքում, երբ որ Ռուսաստանը իր դրոշները տեղադրեց բանից, Մեղրից մինչև տեղ, եթե ինքը նույն Նիկոլն ասել, ասում է 20 թվականի հոկտեմբերի 10-ին, եթե Ռուսաստանը դրոշները չտեղադրեց Սյունիքում, թուրքերը մտնելու են Սյունիք եւ գրավելու։ Հիմա ոնց եղավ 20 թվականին ռուսը դարձավ Սյունիքի պահապան,
Հիմա Ռուսաստանը ամեն ինչ անում է, որ Ադրբեջանը Սյունիքը վերցնի, այդ որ Ռուսաստանը նման նպատակ ունենար, այդով պետք է դեմը կայներ, դու որ փախել էիր բան, բունկեր։ Պարոն Շարմազանով, քանի որ անդրադարձակ նաև Արցախի հարցին, Արցախի խնդրին, Սամվել Շահրամանյանի հարցազրույցը մեծ մակընթացություններ է առաջացրել իշխանական իշխանամեր շրջանակներում, պաստորեն պարզվում է, որ Շահրամանյանը իր 9 օրերի իշխանավարման ընթացքում միակ մեղավորն է եղել Արցախի Հանրապետության վերջնական, այսպես ասած, լուծարման համար։ Որքանով են ընդունելի այս հնչեցվող տեսակետները եւ ինչ դիտարկումներ ունեք։ Լսեք, Արցախի հանձնման, Արցախի Ադրբեջանի կազմում ճանաչելու, Արցախի հայաթափման ողբերգությունը ունի երկու հեղինակ. Իլհամ Ալիև եւ Նիկոլ Փաշինյան։ Հայաստանյան կողմից, հայկական կողմից, չագերտավոր հայկական է, դրանք ինչ հայկական։ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլն է ճանաչել Արցախն Ադրբեջանի կազմու, Նիկոլն է Արցախի նկատմամբ ադրբեջանական պատերազմի ագրեսիայի պահին մտել ուղիղ եթեր եւ հայտարարել, որ ինքը չի խառնվելու, Հայաստանը չի միջամտելու, դրանով իսկ կանաչ դույս վառելով ադրբեջանական 60 հազարանոց զորախմբի համար, որպեսզի նրանք իրականացնեն իրենց սև գործը։ Ինչը ավելում է Շահրամանյանին, բնականաբար 9 օրում չէ կարող Շահրամանյանը լինել ոչ Արցախի փրկության, ոչ Արցախի կործանման պատճառ, բայց անդրադառնալով նրա հայտարարությանը, ես ասել եմ, որ դա բավականին զուսպ, բավականին ապակաղաքական եւ ոչ համարձակ հարցազրույց է։ Երբ որ դու չես տալիս հաստատիրոջ եւ մեղավորի ուղիղ անունը, ինչ ինչ պարճառներից ելնելով, այդ մեղավորը ավելի է լկտի անում։ Երբ որ ոչրագործի մեղավորին դու չես ուղիղ հաստատել, ես այդ հարցազրույցի մեջ չտեսա, որ Նիկոլ Փաշինյանն է հանձնել Արցախը, որ Նիկոլ Փաշինյանն է ճանաչել Արցախն Ադրբեջանի կազմում։ Միգուցե իրանք ասեն, դե հիմա հազար հատ խնդիր ունենք, սոցիալական խնդիր ունենք, ես ամեն ինչ հասկանում եմ, ասել եմ, որ չեմ էլ ակնկալել, որ Շահրամանյանը Չապայևի կամ Բուձյոնն ու նման հարձակվեր Նիկոլ Փաշինյանի իշխանության վրա, ըստ կարելի է հստակ մեսիջներ ուղղել, եթե նա խոսում է միայնակ մնալուց, ապա առաջինը Արցախի ժողովրդի միայնակ թողել է Նիկոլ Փաշինյանի հակահայկական եւ թրկասիրական ռեժիմը։ Այսօր Նիկոլը պարլամենտում ինչ որ բաներ է խոսում, ասում է 24 թվականի խաղաղության ենք հասնելու, 3 սկզբունքներ, հա, 3 սկզբունքներ ընդդեմ ինչ որ, ես իհարկե կան 3 սկզբունքներ։ Այդ 3 սկզբունքները ըստիս հետեւյալն է՝ ուրացում, թրկացում, ադրբեջանացում։ Նիկոլ Փաշինյանը առաջնորդվում է 3 սկզբունքներով. Արցախյան հաղթանակի ուրացում, Արցախի ուրացում, Հայաստանի թրկացում, Արցախի ադրբեջանացում։ Քանի որ խոսեցիք նաև պարլամենտում Փաշինյանի հայտարարությունից, այսօր պարզվում է, որ լրագրողներին արգելել են մտնել բյուջետային մասնակցել բյուջետային քննարկումներին, այդ սրահ են արգելել մտնել։ Ինչ կաներ ընդդիմադիր լրագրող Նիկոլ Փաշինյանը, եթե իրեն արգելեին ժողովրդավար Հայաստանում։ Ես կարծում եմ, որ ժողովրդավար Հայաստանի ամենամեծ սխալներից մեկն է դա եղել, որ մենք ժողովրդավարության քողի տակ թույլ ենք տվել, որ տարբեր հակապետական, անարխիստ, պոպուլիստ էլեմենտներ իրենց գործունեությունը ծավալեն նաև խորհրդանում եւ նաև լրատվական դաշտում։ Դա եղել է մեր ամենագլխավոր բացթողումներից մեկը։ Արցախի եւ Վետարանդի կառավարության հարցը։ Այդ հարցին պատրաստ եմ պատասխանել, որովհետեւ դա շատ զգայուն եւ բարդ հարց է, իզես սովոր չեմ հիմա լուրջ հարցերի վերաբերյալ, եթե ամբողջությամբ պլյուսները եւ մինուսները չեմ ուսումնասիրել, հստակ վերջնական լիարժեք պատասխան տալ։ Մի բան ակնհայտ է, մեր քաղաքական ուժի ղեկավարը շատ հստակ տվել է մեր բանաձևը, այո, Արցախի էջը